Սաֆտեր TV-ի ուղիղ եթերում ենք մենք։ Ես ձեզ հիշում եմ, այսպես երկար ժամանակ հացադուլ էիք էլ իրականացնում կառավարության շենքի մոտ, պայմանագրային զինծառայող էիք։ Ձեզ դատարանը ի վերջո որոշում կայացրեց, որ այն գումարը, որը պաշտպանության նախարարությունը ձեզ չէր վճարել, պետք է վճարվեր։ Հիմա ինչի համար եք հացադուլ անում։ Դե հիմա հարցը կարելի է մնարանում, որ մեր հարգաժան հնարամիտ կառավարությունը փորձել է ի դեմս պաշտպանության նախարարությանը կիրառել անկիրառելի իմ պարագայում ենթաօրենսդրական ակտ, կառավարության որոշում։ Բացի դրանից, ասենք հենց այդ կառավարության որոշման շրջանակներում, ասենք լուրջ հարցեր են բացվել, այն որ այն առհասարակ հակասահմանադրական է, քանի որ ընդունվել է հակասահմանադրական ճանաչված նորմի հիման վրա։ Ասենք գոյություն չունի մի իրավական պետություն, որտեղ կարան ենթաօրենսդրական ակտերը կայացված լինեն հակասահմանադրական և գոյություն չունեցող օրենսդրական նորմերի հիման վրա։ Հիմա իմ պահանջը հետևյալն է, ես էլեկտրոնային տարբերակով դիմում եմ հացադուլի վերաբերյալ նաև, բացի դրանից մինչ այդ նաև բողոքը, որում շատ պարզ ձևով արտացոլել է այն բոլորը, ինչի վերաբերյալ ես այսօր գտնվում եմ այստեղ, այն է, որ չի կարող նմանատիպ բան տեղի ունենալ, և իրենք պարզապես պարտավորվածություն են կրում իրենց իսկ կողմից ընդունված ենթաօրենսդրական ակտը չեղյալ համարելու, ինձ վճարելու խոսքի այն գումարը ուղիղ այնքան, ինչքան որ սահմանված էր օրենքով և դատարանի որոշմամբ։ Ինչքան գումարի մասին է խոսքը։ Դե սկզբնական շրջանում մոտ 14 միլիոն դրամի մասին էր խոսքը գնում, իրենք 4 միլիոն դրամի չափով վճարել են, 4 ու քանիս, և փորձում են համարել, որ այդքանով կատարել են դատարանի որոշումը, ընդ որում դա այդպես չի, դա ԱԿ-ի ծառայությունում վարույթը հարուցված, պաշտպանության նախարարությունը այս երկար ժամանակահատվածում չի էլ բարեհաճում պատասխանել ԴԱԿ-ի հարցումներին, որպեսզի ԴԱԿ-ն օրենքի շրջանակներում ինքնուրույն կատարի համապատասխան հաշվարկը։ Ինչևից ասենք, ես նմանատիպ ինքնիրավչական գործողություններ չեմ պատկերացրել, որ կարող է տեղի ունենալ մեր այսպես կոչված նոր Հայաստանում։ Դրանում մեղավորություն չի կրում ոչ սահմանադրական դատարանը, ոչ նախկինները, ոչ գալիքները, ոչ էլ նույնիսկ ժողովուրդը, ինչպես փորձում են շատ ժամանակ, ասենք, սենց ասեմ, մեղքը բարդել մեր իշխանությունները, մեր ժողովրդի վրա, որ ամեն ինչում բոլորը ժողովուրդն է մեղավոր, իրանք ոչ։ Գումարը ինչի համար պիտի ձեզ վճարեին, որը չվճարվեց, այսպես դարձավ, ինչպես դուք ասեցիք, 14 միլիոն արդեն, ու հիմա դա էլ չի վճարվում, ինչի դիմաց այդ գումարը դուք պետք հաստանեք, որ չտրամադրված չտրամադրված ամենամի արձակուրդների դիմաց փոխհատուցման մասին է խոսքը գնում, որ իմ ծառայության ընթացքում ոչ մենակ իմ բազմաթիվ էլի եւս զինծառայողներ կան, հազարավոր ես կասեի, դաժե նույնիսկ կարելի ասել տասնյակ հազարավոր, որոնց խոսքի օրինակի համար ըստ էության սահմանապակվել էր իրեն սահմանադրական իրավունքը, մեկնել արձակուրդ, հա, ամենամի արձակուրդը, որը որ ինչպես ասեցի, մեր սահմանադրության պահամարագրված, ինչպիսի պատճառաբանություններով եւ այլն, դա արդեն որևէ մեկին չի հետաքրքրում, քանի որ օրենսդրությունը հստակ սահմանում է, որ չտրամադրման պարագայում այդ մարդուն պետք է գումարային տեսանկյունով, էկվիվալենտով փոխհատուցվի, որը որ փորձում է մեր իշխանությունը չկատարել, հարգելի իշխանություն, այն որ դուք ստանձնել եք այն իրավունքները, ձեր իրավասությունները, դրա հետ մեկտեղ ստանձնել եք նաև պարտավորվածությունները, որոնք որ ստանձնել էր Հայաստանի Հանրապետությունը յուրաքանչյուրի նկատմամբ, և պնդել, որ գիտեք, դա սենց էր, դա անենց էր, դա մենք չենք, դա այն էր, դա որևէ կապ չունի։ Նույն հավանականությամբ պարոն հայտնի հեքիաթաբանը այսօր ժողովրդին շատ բաները խոսք տվել, նույնությամբ կարող է վաղը գալիք իշխանությունը, ասի դե գիտեք ինչ կա, դա մենք չենք եղել, դա եղել է, ասենք, չգիտեմ, նախկին իշխանությունները, պարտավորվածությունները մնում են պարտավորվածություն։ Ինչքան ժամանակ եք հացադուլը շարունակ մինչև չկատարեն ծրանացկանը ցոլակ հաճադրում։